Բարև, չես կարող ոչ մի կերպ հասկանալ, քեզ մոտ տվյալ մարդու նկատմամբ զգացածը պարզապես կապվածություն է, հրապուրվածություն, թե սեր։ Այս թեստի միջոցով կիմանաս քեզ տանջող հարցի պատասխանը։ Թեստը բաղկացած է երկու մասից, առաջին մասը աղջիկների, իսկ երկրորդ մասը տղաների համար։ Տղաներ, մոտ 4 րոպեի չափով առաջ տվեք վիդեոն ձեր թեստն անցնելու համար, իսկ հիմա վիդեոն սկսենք աղջիկների թեստով։ Հարց առաջին, ժամադրության գնալիս որ շորը կհագնեք։ Այն, որը դուք եք սիրում, այն, որը ինքն է հավանում և ձեր նոր գնաց շորը։ Երկրորդը, երբ որն անցկացնում եք ձեր ընտանիքի հետ, դա անհետաքրքիր է և տանջալից, հաճելի է և հետաքրքիր, անիմաս ժամանակի կորուստ է։ Երրորդը, եթե նա ձեզ տանը վեր, որից արդեն ունեք, ինչ ռեակցիա կտաք։ Բան չկա, կարող եմ այն խանութում փոխարինել։ Կասեք, որ երազել եք այդ նվերի մասին։ Փոքրինչ դժգոհ կասեք, որ արդեն ունեք այդ նվերից։ Չորրորդը, եթե նա խոստացել էր, որ կզանգի, բայց չի զանգել, դուք սկսում եք լաց լինել, ամբողջ օրը հեռախոսի դիմաց եք և սպասում եք իր զանգին, ցրվում եք այլ բաներով, որպեսի չհիշեք նրա մասին։ Հինգը, եթե նրա մայրիկին դուր չգաք, ինչ կանեք, աշխատում եք ամեն կերպ համապատասխանել իր մոր ստանդարտներին, ծաղիկներ, նվերներ եք տալիս, որպեսի դուր գաք, ուղիղ հարցնում եք իր մայրիկին, թե ինչու՞ն է խնդիրը անտիսիմպատիայի։ Վեցը, եթե նա ձեզ որևէ տեղ հրավիրի, բայց իմանաք, որ իր մոտ գումարի առումով հիմա մի քիչ սահմանափակ շրջան է, ինչ կանեք, կառաջարկեք, որ հաշիվը 50-50 փակեք, կառաջարկեք ուղղակի զբոսնել, թեման կփոխեք ամեն կերպ, որ որևէ տեղ չգնաք։ Յոթը, եթե գիտեք, որ դուք եք կռվի մեղավորը, դուք սպասում եք, որ ինքը առաջինը գրի կամ զանգի, ներողություն եք խնդրում, ձեր մտերիմներին պատմում եք դա և այնպես իբր դուք մեղավոր չեք։ Ութը, նա սիրում է այն սպորտաձևը, որը դուք տանել չեք կարողանում, միևնույն է, իր հետ կգնաք այդ սպորտաձևի խաղերը նայելու, ընդունում եք իր ընտրությունը և ցույց տալիս, թե դուք էլ եք հետաքրքրված դրանով, երբ այդ թեման է բացվում, փոխում եք այն, քանի որ ձեզ հետաքրքիր չէ։ Ինը, եթե հանդիպեք այն մարդուն, ում ժամանակին շատ եք սիրել, ինչպես կվարվեք, կհրաժարվեք իր հետ ժամադրության գնալ, կասեք նրան, որ հիմա ուրիշին եք սիրում, կհիշեք անցյալը և կհամաձայնվեք գնալ ժամադրության։ Եվ վերջապես 10-ը, եթե իր հետ երկար ժամանակ կռվեք, ինչ կանեք, ընկերուների հետ կշփվեք, որ չհիշեք այդ մասին, այդպիսի պահերին ցանկանում եք մենակ մնալ և մտածել այդ ամենի շուրջ, կսկսեք նոր տղաների կամ տղայի հետ ծանոթանալ, որ չկարծի, թե առանց նրա չեք կարող ապրել։ Իսկ հիմա գումարեք ձեր միավորները արդյունքը կարդալու համար։ 15 միավոր և ավելի ցածր, դուք նրան չեք սիրում, ոչ էլ սիրահարված կամ հրապուրված եք, դուք չեք կարող դեռևս լինել ավելին, քան ընկերներ, քանի որ ձեր մեջ զգացմունք չկա, հնարավոր է նա միակ տղան է, ում հետ հիմա քիչ թե շատ մոտ հարաբերություններով շփվում եք, դրա համար կասկած կա, որ հավանում եք, բայց նման բան չկա։ 16-27 միավոր, դուք կարծում եք, որ սիրահարված եք նրան, սակայն եթե բոլոր հարցերին անկեղծ եք պատասխանել, թեստի արդյունքը վառապացույցն է նրա, որ ոչ մի զգացմունք չկա, ձեզ մոտ ուղղակի կապվածություն է այդ մարդու նկատմամբ, ում հետ թե կուզում եք, որ չշփվելով զգում եք իր պակասը և ցանկանում անընդհատ խոսել, բայց այս երևույթը զգացմունք անվանելը շատ սխալ կլինի։ 28 միավոր և ավելի, դուք իրոք սիրում եք նրան, սա կապվածություն և նույնիսկ սովորական սիրահարվածություն չէ, սա իսկական սեր է, ձեզ դուր են գալիս իր հետ կապված ամեն բան, և իր հետ անցկացրած ժամանակը և շփումը ձեզ նույնպես շատ է դուր գալիս։ Իսկ հիմա անցնենք տղաների թեստին։ Հարց առաջին, հավատում եք, որ հնարավոր է մարդուն ընդամենը մեկ անգամ տեսնել և սիրահարվել, ինչու ոչ, դա է սերը։ Այդպես չի լինում, դա սեր չէ, երբեմն հնարավոր է։ Երկրորդը, կշփվեիք նրա հետ, եթե ձեր ընկերները նրա մասին վատը խոսեին, անպայման, կարծում եմ այո, ոչ։ Երրորդը,
կգնայիք իր հետ այն ֆիլմը դիտելու, որը արդեն շատ անգամ տեսել եք։ Եթե նա ցանկանար նայել «Այո», միայն ուրախ կլինեի, մենք կարող ենք հանդիպել ուղակի և այդ ֆիլմը չդիտել։ 4-րդը. Երբ նրա մասին որևէ մեկին պատմում եք, առաջինը ինչ եք պատկերացնում։ Իր դեմքը, կառուցվածքը, այն ինչ իր արտաքնի մեջ դուր է գալիս, խելացի լինելը, հումորի զգացումը, ճիշտ ու հաճելի շփման ձևը, ամեն ինչը, ես չեմ կարող կոնկրետ բան ասել։ 5-ը. Գիտեք, թե նա ինչով է զբաղվում այն ժամանակ, երբ ձեզ հետ չէ, կամ ձեզ հետ այդ պահին չի խոսում։ Նման մանրուքները ձեզ հետ ակշքիր չեն։ Այո, դուք միշտ իրար պատմում եք, թե երբ ինչ եք անում, ոչ միշտ։ 6-ը. Կարող եք պատկերացնել, որ կգա մի օր, որ բացարձակ չեք շփվել։ Նման բաների մասին չեմ մտածում, ուշ թե շուտ այդ օրը գալու է ու դա լինելու է։ Մենք այնքան մտերիմ ու կապված ենք, որ նման բան հնարավոր չէ։ Եվ վերջապես 7-ը. Եթե նա ձեզ ասի, որ շուտով նշանվելու է և ամուսնանա ուրիշի հետ, ինչ կզգաք, ուրախ կլինեմ իր համար և անկեղծ կշնորհավորեմ, չեմ կարող պատասխանել հարցին, ինձ վատ կզգամ ու կտխրեմ, որ այդպես է ստացվել։ 5-ը. Գումարեք միավորները, թեստի արդյունքը կարդալու համար։ 20 միավոր և ավելի ցածր։ Ձեր զգացածը նրա նկատմամբ սեր անվանելը սխալ կլինի։ Դուք զուտ նրա հետ մտերիմ շփում ունեք, կամ ուղակի շփում, որը ձեզ հաճելի է։ Դուք չեք անի նրա համար այն բաները, որը կանեիք ձեր իրոք սիրած աղջկա համար։ 21-ից 42 միավոր։ Ձեզ մոտ իր նկատմամբ հրապուրանք է, որը կարող է մոտակա ժամանակաշրջանում դառնալ սեր կամ էլ վերանալ։ Իսկ եթե դուք արդեն ընկեր ընկերուհի եք և վաղուց եք շփվում, լավ մտածեք, արդյոք ճիշտ ընտրություն եք կատարել։ 43 և ավելի միավոր։ Ձեզ մոտ իսկական սեր է, դուք անցել եք այն հասարակ հրապուրվածություն և սիրահարվածություն փուլերը, դուք անկեղծ սիրում եք այդ աղջկան իր թերություններով հանդերձ։ Եթե մինչ այստեղ նայել եք վիդեոն, փոքրիկ խնդրանք ունեմ, մեկնաբանություններում գրեք, թե ինչ թեմայով լինի հաջորդ վիդեոն, և իհարկե բաժանորդագրվեք էջին այդ վիդեոն բաց չթողնելու համար։